Ին Վարդապետյանի խնդրում եմ, որպիսի քաղաքաշինության թալանչիներին շատ թող չլսի։ Հա ուրեմն մենք ընկել ենք քրակ, այ բանա։ Ինչ խնդիր ա եղել։ Իմս ժառանգությունն է։ Նիկոլ Փաշինյանը հեղափոխություն արեց, չէ՞ ժառանգության։ Բա հարց եմ տալիս, Աննա Վարդապետյան, ո՞ր է իմ ժառանգությունը։ Չէ՞ որ ես դատարանի վճիր եմ ուղարկել։ Դատարանի վճռից դեմ, եթե ուրիշ փաստաթուղթ կա, ասա ուղարկեմ։ Բալա ջան, դատարանի վճիրը ուղարկել եմ, սեփականության վկայականը ուղարկել եմ, որ դատարանի վճռի մեջ գրված է, որ սա գերական մեծ գույք է, 20 հոգի էլ մարդ է գրանցված իմ հասեի իմ տան վրա։ Դու ուրեմն ոչ մի բանը հաշվի չես առնում, այդ խուլիգան քաղաքաշինությունը ինչ որ ասում ա թալանչիներին լսում ես, ուրեմն այստեղ դու ես շահունես, որ լսում ես դրանց, վերջում էլ գրում ա դատախազը, չեք էլ ստուգում, թե արդյոք ես դիմումները ուր են գնում, չի ստուգում, գրել են, որ դատական կարգով պետք է այս հարցը լուծվի։ Հիմա բերանս թող բացել չտան, դատարանի վճիրն եմ ուղարկել, դու ասում ես դատական կարգով, ես չգիտեմ ինչ ասեմ սրանց։ Որ շենքի մասին է։ Որ այն տունը։ Որ տարածքի մասին է խոսքը։ Քանաքեռումը երկհարկանի տունը, քաղաքաշինությունը մի հարկանի ա դարձրել ու իր համար ինչ ուզում վաճառել ա, վերավաճառել ա, բայց չեն կարա, ինձ էլ իջացրել են առաջին հարկ, բալես, չէ որ ես 50 տարի այդ տանն եմ ապրում, չէ որ ես բարձրաստիճան ընտանիքից եմ, ես այն սուտ խոսել ես չգիտեմ, փաստերով, փաստաթղթերով, լրիվ ամեն ինչով, դատախազության մոտ ենք, դրա համար ես խոսում եմ, ասում եմ, որ Աննա Վարդապետյանը թող սխալ բաներ չանի, թող ժողովրդին օգնի, բավական եղավ էլի, ով եկավ գնաց դրանց այդ քաղաքաշինությանն ա նայում, ինչ ասում են սուտ-սուտ, մարդկանց ունեցվածքը ձեռքից վերցնում են, հանում քցում են դուրս, միայնակ կանանց, քանի հոգի գիտեմ, որ հան է կծել ա դուրս քաղաքաշինության, ինչի չես պատժում, քո ընկերն ա, չէ, Ավինյանն էլ ա քո ընկերը, իհարկե իր ընկերն ա, հասկացանք, այ Բալա ջան, մի քիչ մեր մասին մտածեք էլի, ինչքան կարելի ա բողոքել, ինչքան կարելի ա գրել, որ գնաս տեսնես, թե ես ինչքան դիմում եմ գրել, մի 1000 հատ դիմում, տարբեր ազգի, ոչ մեկը, բոլորը մերժված, սրանք կապված են, դատախազություն, քնչական, ոստիկանություն ծախված են, դատարաններ են, լրիվ ծախված են, Բալա ջան, դրա համար պետք է փոխվի իշխանությունը, որպեսզի նոր մարդիկ գան, գոնե բարեխիղճ մարդիկ գան, որ ինձ նման մարդիկ չտուժվեն, էլի, մեղքը չեմ ես, ես սկվոր կին եմ, նա շատ էլ լավ գիտի, բալ դու չես ամաչում, իմ սեփականությունն ա, իմ դատարանի վճռի մեջ իմն ա, դուք ինչ իրավունք ունես ընկել ես այդ քաղաքաշինության խուլիգանների խենքը։ Քանդում են շենքը, թե խլում են ձեզնից։ Հլա ասին օտարել են, հետո էլ ուզում են խլեին, հետո էլ ինձ իջացրեցին ներքև, գնացեք դատի տվի, ինչ եմ դատի տալի, եթե ես դատարանի վճիռ ունեմ, այ ցավը տանեմ, լավա չեմ, իզուր չեմ բերել, որ ցույց տա, ոսուտ չեմ ոսուտ։ Կներկայանաք ձեր անձնականը։ Կայցա Սարգսյան։ Շնորհակալ եմ շատ։ Ամոթ իրանց, ուրիշ բան չեմ ասի, մի քիչ ժողովրդի զա, թե մեր հայրենիքի դրությունն էլ էսպես ա, արդեն չգիտեք, մենք կլինենք, թե չենք լինի, մեր Հայաստանը կլինի, թե չի լինի, գոնե դուք օգնեք էլի, ժողովրդին օգնեք, որ ես ասեմ, որ իսկական հայ, լավ գործ ես անում, համար դարել ես գլխավոր դատախազ, կին ես, եթե չես կարողանում աշխատել, խուլիգանները քեզի սեղմում են, դուրս արի աշխատանքիցը, կարևորը գումարն ա, թե հայրենիքն ու մեր ժողովուրդը, ես օրինակ կյանքում ոչ մի անգամ ես իմ ժողովրդին չեմ կծի, իմ ժողովուրդը, իմ հայ ժողովուրդը մեղք են էլի, այս օրերը, որ նրանք են ապրում, աստված գիտի ու աստված են մեզի կհովանավորում, հիմացար բալուս, այնպես որ մեր երկիրը գնում ա կործանում, այդքան բալ, հիմա մենք որ ես չուզենամ լավ դառնա էլի, դեպի լավը գնա, այն մեկը չուզենա, այն մեկը չուզենա դեմ դուրս գա,
դեմ ենք դուրս գալի, որովհետև դուք մեր անձնականին եք կպել։ Իմ եղած չեղածը խուլիգան գողին պաձեշ կայա արը, չի էլ ամաչում, որ լրիվ եղած չեղածը սանել են, թապել են դուրս, ես էստեղ չեմ եղել։ Գողացը տարել է հենց այդ գողը, ու վրա որ միտամ ծախել։